Բայդենը կճանաչի հայոց ցեղասպանությունը, Բայդենը կճնշի Ադրբեջանին, Բայդենը կպատժի Էրդողանին։ Վերջին օրերին այս եւ նման այլ արտահայտությունները հայ հասարակությունը շատ է գործածում։ Իսկապես, արժե սպասել Բայդենյան հրաշքի, թե ավելի լավ է առաջնորդվենք։ Եղունգ ունես գլուխդ քորիր սկզբունքով։ Ըստ քաղաքագետ Թևան Պողոսյանի, ցանկացած նոր թիմ գալիս է իր նախընտրական խոստումներով։ Այս իմաստով մենք պետք է գիտակցենք, որ նախկինում եղել են խոստումներ, եղել է նախընտրական պայքար, որի ընթացքում թեկնածուները փորձում են իրենց կողմը քաշել համայնքի ձայները։ Բնականաբար նախկինում եղած հայտարարություններն ու պրոհայկական մոտեցումները մեր շահերից են բխում։ Չմոռանանք, որ Ջո Բայդենը եղել է նախագահ Օբամայի օրոք երկրի փոխնախագահ։ Օբաման իր նախընտրական խոստումներում նշել էր, որ հպարտ կլինի լինել ԱՄՆ առաջին նախագահը, ով կճանաչի ցեղասպանությունը։ Ճանաչեց։ Հիմա ես հարց եմ ուղում. արդյոք մենք դասեր քաղել ենք Օբամայի ժամանակահատվածից, թե ինչու այնուամենայնիվ չճանաչեց ցեղասպանությունը։ Ինչ գործողություններ ենք մենք արել, որոնք չեն նպաստել, որ այդ խնդիրն իր վերջնական արձանագրումը ստանա։ Հասկանանք այն ժամանակահատվածի ու այսօրվա աշխարհակաղակական իրավիճակը։ Արդյոք ինչ որ բան փոխվել է։ Մեզ հիմա պետք է շատ հանգիստ, սառը հաշվարկով ու սառը գլխով ճիշտ քաղաքականություն վարել։ Ինչ ունենք մենք այժմ։ Կատվածահար պետություն, ունենք կառավարություն, որը չունի վստահություն ոչ հանրության շրջանակներում և ոչ էլ միջազգային գործընկերների մոտ, ունենք ԱՕՆ-ով խորհրդարանական պետություն, բայց իրականում այդ խորհրդարանական դիվանագիտության աշխատանքը զրոյական է, ունենք կորսված հայրենիք ու փոխված իրականություն, էլ չեմ խոսում այն մասին, որ հայ ազգի այն հատվածը, որը Սփյուռքում է բնակվում, բարձրաձայնում է, որ Հայաստանին պետք են փոփոխություններ։ Ըստ քաղաքագետի, ռուս-ամերիկյան հնարավոր ճգնաժամի խորացումը մեզ վրա նույնպես անրադարձ կունենա։ Ունենք հետևյալ իրավիճակը. մի կողմից լավ բարեկամ, մյուս կողմից ռազմավարական դաշնակից, որոնք իրար հետ վատ հարաբերություններ ունեն։ Մեզ վրա դա չի կարող իր անրադարձը չունենալ։ Էլ չասեմ, որ մեր տարածաշրջանում այդ արճակատումը մեր թշնամիների ձեռքով է կատարվելու։ Այս ամենը գիտակցելով մենք պետք է իմանանք, որ մեզ լավ օրեր չեն սպասվում։ Ոչ միայն մեր ներքին կյանքի, այլև արտաքին քաղաքականության աշխարհակաղակական ասպարեզում, եթե խելացի չգործենք, նշեց Պողոսյանը։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցին ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանի պաշտոնում նշանակելու մասին տեղեկությունները բուրըն քննադատության ալիք են բարձրացրել։ Ըստ քաղաքագետ Արմեն Վարդանյանի, բացարձակապես տեղին չէ նման որոշումը մի շարք պատճառներով։ Նախ, Մակունցը չունի դիվանագիտական աշխատանքի փորձ և նույնիսկ որպես քաղաքական գործիչ դեռևս կայացած չէ։ Լուրջ աշխարհակաղակական դիվանագիտական գիտելիքներ նա չունի։ Ակնհայտ է, որ նրան այդ պաշտոնում ցանկանում են նշանակել միայն այն բանի համար, որ շատ մոտ է Նիկոլ Փաշինյանի հետ։ Նրա միակ արժանիքը դա է։ Այլ որակներ և արժանիքներ Հայաստանի համար չափազանց կարևոր նշանակություն ունեցող ԱՄՆ-ում դեսպան նշանակվելու համար նա պարզապես չունի։ Այս պաշտոնում մեր ամենաուժեղ, ամենակայացած դիվանագետերից մեկը պետք է նշանակվի, որովհետև հայ-ամերիկյան հարաբերությունները այսօր վերարժևորման, վերագնահատման կարիք ունեն։ Մանավանդային բանից հետո, երբ ԱՄՆ-ում նոր վարչակազմ է եկել իշխանության, իսկ Բայդենի վարչակազմը իր առաջնահերթությունն է համարում գլոբալ իմաստով ԱՄՆ-ի լիդերության վերականգնումը։ Մենք գիտենք, որ Թրամփի օրոք մեկուսացման քաղաքականություն էր վարվում, երբ ԱՄՆ-ն դուրս եկավ մի շարք տարածաշրջաններից, հարավային Կովկասից մերձավոր արևելքի մի շարք երկրներից, այնպես որ ստեղծված պայմաններում հայ-ամերիկյան հարաբերությունները փորձադաշ չեն, որ պատահական նշանակենք Լիլիթ Մակունցին և տեսնենք ինչ կլինի։ Մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը պատասխանել է առաջին լրատվականի հարցերին։ Պարոն Նավասարդյան, Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն Բրյուսելում քննարկել է Եվրոպական միության հետ հարաբերությունները ճգնաժամից դուրս հանելու հնարավորությունները։ Եվրամիություն Թուրքիա հարաբերությունների բարելավումը Հայաստանին օգուտ է, թե հակառակը վտանգներ է պարունակում։ Կարծում եմ, մտահոգվելու կարիք կա, որովհետև ակնհայտորեն Թուրքիան իր ավանդական մարտավարությունն է իրականացնում, այսինքն սկզբից խորացնում է այդ ճգնաժամը հարաբերություններում, անում 10 քայլ, որոնք կարելի է էքսպանսիա համարել արևմտյան գործընկերների ուղղությամբ, հետո մի երկու քայլ ետ քաշվում ու միևնույն է ստանում է ավելի բարենպաստ դիրքեր, քան մինչև այդ էր։
Հենց այդ մարտավարության դրսևորումն ենք մենք այսօր տեսնում։ Դա առաջին հերթին պայմանավորված է նրանով, որ ԱՄՆ-ում նախագահ է փոխվել, եւ ակնհայտ է, որ Բայդենը ավելի սերտ հարաբերություններ է հաստատելու Եվրամիության հետ եւ փորձելու է ԱՄՆ-ին վերադարձնել արևմուտքի առաջնորդի կարգավիճակը, այլ ոչ թե առանձին պետության, որը կապ չունի այլ արևմտյան գործընկերների հետ։ Դա բնականաբար ուժեղացնում է Եվրամիությանը եւ ուժեղացնում նրա դիրքերը տարբեր հարցերում, որտեղ այն հակասություն ունի Թուրքիայի հետ։ Առաջին հերթին դա միջերկրական ծովում տեղի ունեցող զարգացումներն են Հունաստանի եւ Կիպրոսի կապակցությամբ։ Կան նաեւ որոշակի հակասություններ Լիբիայի հետ կապված։ Այստեղ առաջին հերթին խոսքը Ֆրանսիայի մասին է։ Եվ եթե հաջողվի Եվրամիության ու Թուրքիայի հարաբերությունները վերականգնել, դա կնշանակի, որ Թուրքիան իր էքսպանսիոնական քաղաքականության առումով ավելի համեստ կգործի արևմտյան ուղությամբ և կկենտրոնացնի այդ քաղաքականության իրականացումը մեր տարածաշրջանում։ Իսկ դա բնականաբար որոշակի սպառնալիքներ է պարունակում Հայաստանի ու Արցախի համար։ Հայաստանում կա դրա գիտակցումը, որոնք պետք է լինեն մեր անելիքները։ Տվյալ դեպքում մենք շատ քիչ բան կարող ենք անել, բայց ակնհայտ է, որ մենք էլ պետք է փորձենք հնարավորինս ակտիվացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ։ Մանավանդ որ դրա համար ունենք շատ հստակ հարթակներ. Երկկողմանի համաձայնագիրը Եվրամիության հետ, որի իրականացումը փաստորեն կարելի է այս պահին սառեցված համարել։ Անհրաժեշտ է Եվրամիությանը ցույց տալ, որ մենք շարունակում ենք լինել իր համար հետաքրքիր գործընկեր, որպեսզի Եվրամիությունը Թուրքիայի հետ իր օրակարգում հաշվի առնի նաև Հայաստանի շահերը։ Որոշ չափով դա կարելի է տեսնել Եվրախորհրդարանի վերջին բանաձևում, որտեղ խոսվում է Արցախի պատերազմի, դրա հետևանքների մասին, ու նաև բավականին լուրջ քննադատություն կա Թուրքիայի գործողությունների վերաբերյալ։ Դա կարելի է երկու տեսանկյունից գնահատել։ Առաջինը, դա կարող է քայլ լինել, որպեսզի Թուրքիայի հետ բանակցություններում ունենան լրացուցիչ փաստարկներ ու ավելի լուրջ դիրքերից հանդես գան, բայց Հայաստանի հետ մերձացման հարցում էլ Եվրամիությունը շարունակում է բաց մնալ։ Բնականաբար այդ ամեն ինչը պետք է շատ հավասարակշռված իրականացնել ու թույլ չտալ Եվրամիության հետ մեր հարաբերությունների վերականգնումը ընկալել որպես Ռուսաստանի նկատմամբ որևէ մարտահրավեր։ Այստեղ ուղղակի շատ լուրջ ու որակյալ դիվանագիտության կարիք ունենք, թե որքանով դա կարողանա իրականացնել Հայաստանի արտաքին գործերի քաղաքականությունը, ժամանակը թույլ կտա գնահատել։ Մենք ամեն դեպքում տեսնում ենք Եվրոպայի, հատկապես Ֆրանսիայի նախագահի վերաբերմունքի փոփոխությունը Թուրքիայի նկատմամբ։ Դա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ամեն դեպքում Թուրքիան շատ կարևոր երկիր է եւ այս տարածաշրջանում եւ Եվրոպայում ամբողջությամբ։ Հաշվի առնենք նաեւ, թե ինչքան թուրք բնակչություն կա առաջատար եվրոպական պետություններում։ Թուրքական համայնքները ամեն դեպքում մեծ ազդեցություն ունեն այդ պետությունների քաղաքականության վրա։ Նաեւ որպես անվտանգության ոլորտում գործընկեր Թուրքիան մնում է շատ արժեքավոր ՆԱՏՕ-ի համար։ Այսինքն, այդ ամենը հաշվի առնելով, որքան են լինեն հակասություններ, Եվրամիությունը շահագրգռված է Թուրքիայի հետ ունենալ փոխըմբռնման վրա հիմնված հարաբերություններ, եւ Թուրքիան էլ ընդառաջ քայլեր է անում, պարզ է, որ Եվրամիությունը չի կարող այդ քայլերն արհամարել։